Կախի Դավիթը, տոնածառը զարդարում Դավիթը, ապի, Դավիթ առաջի անգամ տոնածառը զարդարում, բրավո, ճապուր, ճապ, ճապ, ապրի Դավիթը, հա, չես ուզում դնենք տեղը, այստեղ մին, այստեղ սիրում, հա, այստեղ. Տոնական տրամադրությունով է մեր վլոգը սկսվում։ Բարև։ Դավիթը մասնակցեց առաջի անգամ այս արարողությանը, գեղեցիկ տոնածառը դնելու։ Նա իր բուջուրիկ թաթիկներով խաղալիքները այսպես կախում էր եւ ասեմ շատ-շատ խառնված մի հատ իր համար իրար անցում էր։ Բայց շատ չարաճճիկն է, մինչեւ իր այդ մի հատ տոնածառ տրեցինք, մի 10 ժամ ժամանակ կորցրեցինք։ Հա չարաճճիկ։ Հա։ Հա տոնածառը շատ գեղեցիկ է եւ մարդու տրամադրությունը միանգամից բարձրացնում է։ Ես այս ձմեռը սիրում եմ։ Հենց այս շրջան, այս նոր տարվա սուրբնդյան մի ուրիշ ուրախություն է։ Դե փորձում ենք ուրախանալ։ Չէ՞ դավ։ Օպոպոշես։ Աշխարհը այնքան խառն է, որ ամենուրեք տխրություն է։ Եվ մենք մի փոքրիկ այսպես մի ամենի չնչին բաների համար ուրախանում ենք։ Ես էլ իմ այս ձմեր պապիկի գլխարկի վրա եմ շատ ուրախացել։ Տոնական տրամադրությունն է ինձ մոտ այսօր։ Դա քո մոտ է։ Հա։ Եթե տապիչքան մի հանի դուր ինձի։ Այս մա հակցրա։ Տալիս ես մա հակցրա, հելավ։ Ապրիմ տղանալի հակցնի։ Այն մեր դեկորացիան մի խոսքով դրեցինք վերջ։ Հիմա մնա տեսնենք այս բուջուր տղան գնալու է անընդհատ այս տոնածառի մոտ։ Ես մտածում եմ, որ մի 2 օր հետո հավաքելու եմ։ Դեռ ձեռ չի տալիս, լավ է։ Հետո կերևա։ Դե պոպոս տղա։ Այս տարի մի քիչ շուտ դրեցինք տոնածառը։ Չես գալի։ Նա Բայսիկես։ Ինքը փուճուր ձմեր պապիկն է։ Հա պապուս, դու փուճուր ձմեր պապիկ ես։ Օհ, փուճուր, փուճուր, ապրա։ Սիրունա կոտոնածառը դավ։ Հա։ Դու դրիջ, հա, զանգեմ ու զանգեմ։ Հա, ալո անի Դավիթը, այսի ձմեր պապիկ, ալո։ Ձմեր պապիկ, Դավիթին սիրուն նվերներ կբերես, մաման անի, ալո։ Ձմեր պապիկ, Դավիթը սիրուն խաղալիքներ ա ուզում, իրան անպայման լիքը խաղալիքներ կբերես։ Հա, աշմա կբերեմ։ Ալո։ Դավիթ, սկսի։ Պոպոստը այստեղի գեղեցկությունը իշքան սիրուն Եղնիկներս իրենց տեղը գտել են այս գեղեցիկ ծառի կողքին։ Այս անկյունը շատ եմ հավանել։ Ասեմ, որ սա իմ ձեռքի աշխատանքն է, ես ինքս եմ պատրաստել։ Փոքրիկ նվերը լույսերը դրել եմ մեջը։ Եղնիկներից դե կհիշեք, միասին ենք գնել այս ամանի հետ։
Մեջը ինչ որ երևի կոնֆետներ, շոկոլադներ կդնեն, մի հատ դուք տեսեք այս չարաճճիկը ուրա բարձրանում։ Սա երկու հոգու համար է, միանգամից այսպես գնում եմ, որ նվարդիկն ու Վահեն իրար հետ բացում են։ Այս տարի այսպես եմ վերցրել։ Դավիթ, դու դեռ փոքր ես, որ ուտես տես։ Առաջի օրվանը արդեն կերել է։ Ճայց։ Այս դու շատ չարաճճիկն ես է։ Տեսա, փչացրիր։ Էլ սիրուն չի։ Բա, այդ չարաճճի տղա։ Փոքեցիր։ Հա, մի խոսքով, սա էլ այս գեղեցիկ անկյունը, գնանք հաջորդը, միջանցքը, միջանցքն էլ այսպես ռոզվի մեջ ենք դրել, ով է պատկերացումից լավ, անպայման ինձ գրեք, տեսնեմ գուշակեցիկ, ինչ է գրված այս թղթի վրա։ Սա ասեմ նվարդիկի իմ ծննդյան օրը ինձ նվեր էր բերել, ցենց նայում, ասեմ ես չինական տառեր էս ի՞նչ ա, առաջի հայացքից չպատկերացրի ինչ է վրան գրած, կսպասեմ ձեր կոմենտարիաներին։ Տեսա, Վահեն Դավիթի երկնավոր բացի, են մի շորը Վահեն։ Հատոն է դիկադու թուլիվուղ։ Դավիթը բացումա իրա առաջին նվերը, ուրա Դավիթի նվիրը հիսա։ Ես որ ամսի երկուսնա, Դավիթը պետքա բացի, աշ բացի։ Եսից կամեցը, ձմեր պապիկ ինչ տրեք ու համարիտ է նվեր ադրի։ Բացի, դավ, բացի, ույի, կիցնը բիրոբիրի, մեր ապելեցույս տուրտիս տուրի գտույց տուրիտի սիրոնա, իրան համով բաներ աբերի ու ուտեի։ Գնացել ենք խանութ, նոր ենք եկել և նկարը հանեցի, քանի որ առագ-առագ ենք արել, Դավիթը մնացել էր նվարդիկի հետ, ես ու Կարենը առագի մեջ սենց գնացինք եկանք և ինչ եմ գտել ինձ համար անսպասելի գնում։ Հա, ինձ համար գտել եմ գեղեցկություն, հիմա ցույց տամ։ Հա, մոռացա, ստեի դեկորացիա ցույց չեմ տվել, չէ՞։ Հիմա մի հատ ցույց տամ։ Մի հատ դեկորացիան ցույց տամ, հետո մնացածը։ Այստեղ սենց լուսեր եմ դրել, ամեն մի տեղ մի փոքրիկ բան դրել եմ, այս կողմն էլ, այս փոքրիկ տոնածառնա, մոմակալը և այսպես լեդ լույսեր, այս լեդ լույսերը շատ եմ սիրում, շատ գեղեցիկ են ունենք։ Հիմա ցույց տամ ինչ եմ գնել, ցույց տամ ինչ եմ գնել իմ ապսեները, որ գնել եմ, դրա հետ համապատասխան բաժակ ունեի, այսինքն ջրի բաժակ չունեի, դրա համար դե մենակ ջրին ոչ էի գնի, մնացածը մնար, բայց ճիշտ ասած լիքը գինու ու եւ շամպայնի բաժակներ ունեմ,
հիմա մտածում եմ, թե սրանք որտեղ եմ տնելու, բայց իրենք շատ տոնական եւ գեղեցիկ են։ Հեսա դրել եմ այստեղ, որ հիմա մի հատ իրար հետ դնեմ եւ տեսնենք ինչ սիրուն է ստացվելու նոր տարվա սեղանը։ Իրանք այսպես իրենց մեջ ոսկեզուծ շուխք ունեն, ոսկե ջրած լինի այս բաժակները, եւ մտածեցի դե իմ սպասքի հետ շատ սիրուն համահունչ գեղեցիկ կարող եմ դնել։ Հիմա մի հատ բացենք, մի քիչ հանենք, տեսնենք։ Սա ուրեմն ջրի բաժակն է, 4 հատ է ամեն մի տուփի մեջ, դե ես 12 հատ եմ վերցրել։ Սա ջրին է, շամպայն և գինու բաժակները։ Սիրունաչ է նվարդ։ Ես տոնական հենց իմ տեսքուն են, շատ գեղեցիկ։ Հիմա մի հատ դնեմ ապսեների հետ։ Մեկ մտածում էի կապույտ գույնի էլ կային, որ ապսեների հետ լիներ, բայց մտածեցի կապույտ ապսե, կապույտ բաժակ, այդքան էլ գեղեցիկ չէր նայվում իրար կող։ Իսկ այս ոսկե գույները շատ գեղեցիկ են իրար հետ։ Այսպես հավաքում եմ։ Ասեք, թե ինչ գեղեցիկ են իրար հետ նայվում։ Նվարդ հավանեցիր։ Հա, սումա։ Շատ սիրուն։ Մի հատ մոտիկից ցույց տամ։ Կա ոնց որ այսպես ոսկե ջրած լինի, մեջ սենց ոսկե փայլեր են։ Օրիգինալ է շատ։ Մի խոսքով իմ ամանորյա սպասքը արդեն ունեմ, երևի թե էլ բամպեջինց։ Ահա, սա էլ իմ գնումները, ասեք, որ շատ սիրուն ա, հիմա տեսնեմ, որտեղ եմ իրանց տեղ գտնելու, դասավոր եմ։ Դա էլ մեր գնումները, դե գնումները իր հերթին, պետք է մի բաներ պատրաստենք, որպիսի ուտենք, ուշ ժամ է և բան չեմ պատրաստել, ընգել եմ սենց խանութներով, և ոչ մի բան չեմ պատրաստել, մտածեցի մի ինտես տոնական ինչ-որ մի բան պատրաստել, բայց որ արագ պատրաստել, և մի բաղադրատոմս ունեմ, շատ արագ, գեղեցիկ, տոնական, դե միասին պատրաստել։ Ինչ կլինի մեզ հարկավոր պատրաստելու մեր համեղ և արագ ուտեստը, խմոր և պեստո, բազելիկով։ Այս երկուսը, արագ, մատչելի և համեղ։ Այս անգամ ինձ մոտ ուրիշ շերտավոր խմոր է, ընդհանրապես ես միշտ գնում եմ Լիդլինը, որ արդեն ինքը բացած է կլոր, այս անգամ սա եմ վերցրել, ինքը այսպես քառակուսի հաստ, պետք է ես արդեն ինչ ֆորմա ուզում եմ իրեն տան։ Ահա, այսպիսի խմոր է, մի քիչ կարունոտ է, ես ճիշտ ասած սիրում եմ, միշտ նկատած կլինեք, գնում եմ մի անգամից այդ բացած խմորը, որպիսի էլ չբացեմ, բայց այս անգամ սանում եմ, բաժանեմ երկու մասի, հավասար, եթե կկարողանամ էլի։ Սա մի կողմ, հիմա բացենք այս մեկը։
ունենք մի կոմ, բացենք այս ու։ Ունենք երկու հատ մոտավորապես համաչափ խմում։ Ստուն լավ տարածում ենք խմորի վրա և այս մեր երկրորդ խմորը այսպես դնում ենք վրա։ Եվ հիմա եկավ գլխավոր պահը, պետք է իրեն մի հատ գեղեցիկ տոնական տեսք տանք։ Դե այսօր, այսինքն երեք մենք տոնածառը դրել ենք, հիմա ես պետք է մեր ուտեսն էլ տոնածառի տեսքով մատուցեմ այսօր։ Սրանք մենք դեն չենք նետելու, ավելի հեշտ դինելու համար միանգամից պետք է սրա վրա անել, բայց դա չխանգարեց ինչ, մեր տոնածառի տեսքը բոլորովին է չփչացրեց և այսպես թեքում ենք։ Իսկ այս փոքր կտորները այսպես կդնենք, վերջ, վրան ձուկս ենք, ավելացնեմ մի քիչ կունջուտի հատիկներ և վերջ, մեր տոնածառին ուղարկենք ջեռոց եփվելու։ Ես կթողնեմ մոտավորապես թափվեցի, մոտավորապես 15-20 րոպե։ Տեսեք, ինչ լավ կարմրել է, 15 րոպե մոտ արդեն իրենք պատրաստ են։ Ահա, տեսեք, ինչ սիրուն տոնածառ ստացվել իմոտ։ Սա էլ այն փոքրիկ կտորներն է, որ մենք չենք թափում, այսպես գեղեցիկ ուտենք։ Հիմա մնում է զարդարենք մեր տոնածառը, ունեմ այսպիսի ճուղ, տոնածառի և այս շիշկաները և մեզ հարկավոր կլինի փոքրիկ լոլիկներ, այսպես գեղեցիկ շարենք, ասենք թե մեր տոնածառի խաղալիքներն են, մի հատ է լոլիկ բերեմ, ասեք, որ գեղեցիկ է։ Մի 10-15 րոպեում
400. Oi. Ai spisit tescuni. Սայլ մեր գեղեցիկ տունածառը պատրաստեցինք միասին, անպայման փորձեք, շատ արագ և համեղ է ստացվում, դե ես ձեզ ուզում եմ այստեղ հրաժեշտ տալ, քանի որ սա կլինի 2 օրվա վլոգ, 2 օրը ես նկարահանում եմ, պետք է մոնտաժեմ և մի քիչ ուշ կտեղադրեմ, շատ շնորհակալ եմ, որ մնացիք ինձ հետ մինչև վերջ, հուսով եմ հավանեցիք և ուզում եմ շնորհակալություն հայտնել այն բոլոր մարդկանց, ովքեր միշտ ինձ հետ են, հետևում են ինձ, գեղեցիկ մեկնաբանություններ են ինձ թողնում, դա շատ-շատ հաճել է ինձ համար, հա, և ուզում եմ խոսքս հղել Լուսինե Բաբայանին, գիտեմ, որ նա միշտ դիտում է, բաց չի թողնում ինձ բլոգները, և չգիտեմ ինչու YouTube-ը նրա գեղեցիկ մեկնաբանությունները արգելափակել է, չենք կարողանում նրան պատասխանել, մի խոսքով այստեղից ես հիմա ձեզ մեծ-մեծ բարևներ եմ ուղարկում իմ շատ սիրելի Լուսինե Բաբայան, գիտեմ, որ դիտում ես և չես կարողանում գրել, մի խոսքով ես բոլորից շատ սիրում եմ, լավ մնացեք, առողջ եղեք և մենք կհանդիպենք շատ շուտով, պակա-պակա!